մասնակցեմ են ուսանողներ, ովքեր ուզեցել են մասնակցեն, որովհետև մեկին չեն արգել, նրանք մասնակցել են այս ակցիայի, բայց այստեղ գալը ճիշտ չի։ Իսկ եթե հիմա ոգևորվում են, կարող են դուրս գալ։ Իրենք ասում են, որ դռները բաց է։ Մի վախեցեք։ Սա ձեր Հայաստանն է, դուք եք կառուցելու Հայաստանը։ Գիտեմ, բագեցավը տանեմ։ Ամենը 10-15-ի վրա բագեցը դրել եմ, բագեցը։ Անոնց ռիսկով են ծտվել դանդաղը շտտվել։ Այո! Այո! Բացեք մեզ!